Ջարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից տարածում ճիշտ է, այսինքն այդ ժամանակվանից մինչև այսօր գրեթե 24 ժամ ռեժիմով աշխատել է թե նախարարը, թե թոփնախարարները, թե ամբողջ նախարարությունը, բնականա մարդը ֆիզիկապես չի կարող այդ բերը շատ երկար տանել, դա ամիսներ է, մենք չենք խոսում մեկ շաբաթվա մասին, ու եթե նկատել եք, որ ամեն ինչ կազմակերպվել է բավականին բարձր մակարդակով, ու հիմա քանի որ այս պահի դրությամբ մենք ունենք վիրուսի նվազում, ես կարծում եմ իսկական ժամանակն է, որ հիմա մի որոշ ժամանակ պատվանգստանա, որ քանի որ աշունը մոտենում է, դպրոցներն են բացվում, եմ կարծում եմ պատկերացնում եք, որ հնարավոր է, եթե դեպքերը շատանան, մարդը դեռ ֆիզիկապես ունենա հնարավորություն կարողանա շարունակել աշխատել, իսկ այդ իսկ ժամանակ է հանգստանալու համար մենք բացարձակ մի ճշտում եմ ուզում անել, երեք մամուլի գրեց, որ պարոն նախարարի եւ պարոն վարչապետի միջեւ լարվածություն է եղել, ընդհուպ նախարարին ծեն հրավիրել, անձնական վիրավորանք եւ անհասել եւ այլն, ինչ է դες հայտի կամ ինչպես քննարկի։ Ես անկեղծ ասած, քանոր բոլոր հավաքվել եք, այդ հարց ուզում եի ձեզ տալ, որտեղից է մամուլը վերցնում նման հեքիաթային լուրը։ Ես մտա տպավորությունը ստեղծում, որ տենց կան մարդիկ, ովքեր նստած հատուկ հեքիաթներ են գրում, ժամը մեկ ինչ-որ թարմացող ինֆորմացիա, նախարարը գնաց երկրից փորձում է փախնել, նախարարը չգիտեմ վարչապետի հետ խնդիր ունի, նախարարը սենց, նախարարը նենց, որտեղից այդ հեքիաթները գրվում, տենց արտակարգ ռեժիմով աշխատող մամուլի մոտ։ Բայց ձեր ասած հեքիաթների մակարդակով, եթե նշում եք, գրվել է ու դրանք հետագայում պարզվել է, որ օրինակ ճշմարտ է։ Օրինակ, երբ որ մամուլը գրեց Արտուր Վանեցյանը հրաժարական է տվել, վարչապետը հաստատեց մի քանի օր հետո։ Չէ, ես ընդհանրապես եմ ասում, եթե խոսում ենք հեքիաթներից, բոլորը այդ ժամանակ են մեղադրում են, որ դա եւս հեքիաթ է։ Այլ հարց է հրաժարական տալը, այլ հարց է, երբ որ դուք խոսում եք մի բանից, որ ժամը մեկ թարմացվող հեքիաթ է գրվում, խոսքը միայն հրաժարականի մասին չէ, թե վարչապետի հետ խնդիր ունի, թե երկրից է գնում, թե ԱԱՀ-ը հրավիրվել, դուք չեք պատկերացնում, անկեղծ ասած, երեք երբ որ իմացա, որ Մեսին իր խաղաթմից դուրս է եկել, ինձ թվաց հեսա մամուլը կգրի, որ ինքը գալու է Հայաստան առողջապահության նախարար աշխատ, այ արդեն այդ դրանը հասել։ Ես ասում եմ, կարելի է պրոստը ճշտել ինֆորմացիան, եթե չկա ինֆորմացիան, մի պահ կանգ առնել, ովքեր հասկանալ ու նոր գրել։ Հիմա հերքում եք այդ ինֆորմացիան։ Բան խնդրեմ բոլորին, էլի։ Նաև մեր քաղաքացիներին է տհաճ այդ ինֆորմացիան, հատկապես 99% անոնց էս այդ թեմայի քաղաքացիա, սուտ ինֆորմացիան քաոսը։ Տհաճ դու ռոպե մեկ կարդում ես ինչ-որ մի բան, որը իրականության հետ կապ չունի, հետո լսում ես իրականությունը, ու դա արդեն ասենք կոնֆլիկտ է առաջացնում, մարդու տրամաբանության մեջ հասկանա ինչի է տենց կատարվում։ Հերքում եք հստակորեն, ուղղակի նախ քեզ դուք շնջվել եք, հետո ոչ, նման քննարկում չկա, չէ, դերը ու եկեք մի բան հասկանանք, էլի Facebook-ը չպետք է մեր կյանք ենքան մտնի, որ Facebook-ի edge-ը փակել է նշանակի հրաժարական, ոչ, բայց չէ, որ դա պաշտոնական էջներ կարելի։ Արգելես, երբ որ տարիներ առաջ ոչ մեկ պաշտոնական Facebook-յան էջերից գրեթե չէր օգտվում, պաշտոնյաներից, այսինքն մենք ո՞նց էինք ներդրումը, որևիցե կոնֆլիկտ չկա, առողջապահության նախարարության էջը չի փակում, մարդը փակում իր էջը, կոնկրետ իր պաշտոնական էջը։ Պարոն Սարգսյան, հստակեցնենք մի բան, նախարարը կոնֆլիկտ ունեցել է վարչապետի հետ։ Ոչ։ ԱԱՀ-ը կանչվել է։ Ոչ։ Հիմա արձակուրդում է։ ԱԱՀ-ն էլ է դա ասել, ախր ինչի՞ եք դա հարցնում։ Հիմա արձակուրդում է գտնվում։ Ես կխնդրեմ կարդալ, ամսվա վերջից է արձակուրդը։ Տեսեք, ու եկեք նա կանխատրեմ, լրի ուրիշ հարցի հետ կապված եք բոլորը ստեղ, ու էլի նայեք, բերում եք քաղաքական դաշտը։ Ի՞նչ։ Ամբողջ պաշտոնական լրահոսի մեծ ներսիկ, ամբողջ պաշտոնական լրահոսի մասը գնում է նախարարի էջով, նորմալ է ուղակի վերցնել այդ էջը էջը։ Ինչի՞ միայն նախարարի էջով, ես ուզում եմ ասել, միգուցե դուք առողջապահության նախարարության էջին չեք հետը, միգուցե խնդիրը դա։ Բազմաթիվ հազարավոր մարդիկ հենց իր էջին են հետևում։ Նորմալ է, բնական։ Իմ էջին են հետևում, մի րոպե, հիմա ասենք շատ մարդկանց էջերին են հետևում, մենք խոսում ենք ընդհանրապես Facebook-յան էջի մասին, ժող չպտի Facebook-ը այդքան մարդիկ են մտնում։ Դա ոնց որ Facebook-ը մարդիկ են մտնում։ Եթե ինֆորմացիա, եթե
որևիցե ինֆորմացիա է ճշտում, կա, խնդրում եմ ճշտեք։ Մեր քաղաքացիներին խնդրում եմ ափսոսացեք, այդքան չի կարելի, եթե սուտը հետևից չի կարելի, ուղղակի չի կարելի։ Համեցեք նախարարի Facebook-յան էջից բազմաթիվ տեղեկություններ էին տարում, թե քաղաքացիները, թե լրատվամիջոցները։ Ես նոր պատասխանեցի։ Այդ ինֆորմացիան ստանալու տարբեր ձևեր։ Ու եկեք մի բան էլ էլի հստակեցնենք։ Ես չեմ ուզում անվանական ասեմ, բայց բազմաթիվ լրատվական կայքեր շատ քիչ են լուսաբանում առողջապահության նախարարության կողմից կատարվող տարիներ շարունակ բարեփոխումները։ Վերջին 2 տարում Հայաստանի Հանրապետությունում ահռելի մեծ ծավալուն աշխատանք է կատարվել, որը որ նույն մեր քաղաքացիները չեն կարողանում ցավոք սրտի տեսնել շատ լրատվական կայքեր։ Չեն կարողանում։ Դրա համար ստիպված են լինում անձի հետ էջին հետևել, այլ ոչ լրատվական դաշտին կամ լրատվական հրապարակումներին։ Պարոն Սարգսյան, իսկ նորմալ է, որ ստեղի նախարարը տվել է ասացին ցույցներ, այս պայն ինչ իրավիճակ է դժվարանում, դա հետո։ Դե արդեն մամլոխոսնակ, ասես տեսեք, որ շատ չեմ ուզում որովհետեւ մի քիչ նեղացած լինեմ կամ սխալ կարծիք կազմեմ։ Գոյություն ունի մամլո ծառայություն նախարարությունում, որը ունի մամլո ղեկավար, խոսակ, որի մոտ գեներացվում է ինֆորմացիա։ Ռոպե, ռոպե, քանի մենք ձեր հետ հիմա խոսում ենք, շատ հավանական է, ասենք 2 ռոպե առաջ ինչ որ մի բան փոխված լինի։ Դրա համար ավելի մանրամասն ինֆորմացիա, ճնտում եմ, ապրում եմ։ Շնորհակալություն։